Մեկնել եմ առաջնագից ամսի 27-ին Դաշնակցության կամավորական առաջի դաշտի կազմով հասել ենք Մադաղիս ամսի 28-ին Զորամասի տարածքում տեղակայվելուց որոշ ժամանակած ընկել ենք հրետակոծության տակ, ռմբակոծության տակ ինքս մասնակցել եմ մարտի Մադաղիսում ամսի 2-ին վիրավորվել եմ ու բերել են Երևան Ծախ ձեռքից են վիրավորված, ընկերները շարունակել են մարտական առաջադրանքների կատարումը կամ ծառայությունը առաջնագծում Արցախի տարբեր վայրերում, մեր վաշտի, երկրորդ վաշտի և առաջի վաշտի ընկերները զգալի մասնակցություն են ունեցել նաև Լուլասաս կոչվող կամ Վարանգաթաղի բարձունքի պահպանության, ինչպես նաև ազատագրման մարտերին ընդհանուր առմամբ մեր վաշտերից ունենք 27 զոհ և 50-ից ավելի վիրավոր։ Այս պահին մեր մարտական կուսակցական ընկերներից մոտ 100-ը գտնվում են առաջնագծում իրենց մարտական ծառայությունը իրականացնում են Համազգային հերոսի, ես կասեմ Կարեն Ջալավյանի Քյոխի հրամանատարության ներքո, այնտեղ իրենց կողքին մեր զինծառայողներն են ժամկետային, կան նաև աշխարհազորային աշխարհազորային զորակոչվածներ, ինչպես գիտենք, Կարեն Ջալավյանին վստահված սահմանների հսկումը պահպանությունը միակն է ամբողջ Արցախի տարածքում, որտեղ թշնամին չնայած բազմաթիվ փորձերի ոչ մի քայլ չի կարողացել առաջանալ։ Այս պահին տվյալ շրջանները, որը որ ամենաանառիկն է մնացել եւ թշնամին 1.5 ամսվա կտրվածքով, այսպես ասենք 45 օրվա կտրվածքով ոչ մի առաջխաղացում չի հաջողացրել։ Այս պահին վերոնշյալ տարածքները ըստ նախնական պայմանագրի կամ փաստաթղթի պիտի հանձնենք Ադրբեջանին ու տարածքները հանձնելուց բացի այս տարածքի արցախահայությունը պիտի դուրս գա ուր ինչ միջոցներով ինչքանով ես եմ տեղակ այդ մարդկանց տարհանումը տեղանումը իրականացվում է իրենց սեփական միջոցներով կարծում եմ օգնություն ցուցաբերելու խնդիր ունենք Եթե անգամ տարհանվելու է։ Պետք է տարհանումը իրականացնել իշխանությունները Արցախի չեն կազմակերպել։ Շուրջ ես չգիտեմ Արցախի իշխանությունները ինչքանով են ի վիճակի ու ինչքանով են իրականացնում պետական մակարդակով տարհանումը Արցախահայության։ Եղել է Արայք Հարությունյանի, կարծեմ, եթե չեմ սխալվում, կոչը, որ միշտ ապեք ձեր բնակավայրերը լքել, ձեր ունեցվածքը ձեզ հետ տանել։ Ինչի կբերի պայմանագիրը այս պահին այնպիսին է, որ տարածքը մնացած շրջանների հետ զիջվելու է։ Ձեր կարծիքով այդտեղ արցախցիները կվերադառնան իրենց տներ, որովհետև երաշխիքներ են տալիս, ասում են, որ վերադարձեք, ապրեք։ Երաշխիքների համար բացի ռուս խաղապահները ու թուրքի թշնամու, այսպես բարի խոսքը, պետք է նաև տարածքային անվտանգության երաշխիք, որը եթե շրջանները հանձնում ենք, բնականաբար չունենք։ Ու ինչ ենք զիջում տարածք, որտեղ թշնամին առաջխաղացում չունի, լավ Շուշին ենթադրենք կարողացել են գրավել։ Ու այս ամենի շարունակությունը ամենացավոտ, որ ինչ ենք պատրաստվում միջանցք տրամադրել Մեղրիով Ադրբեջանին միացնել Նախիջևան, այնուհետև Թուրքիա։ Սրա հետևանքները կարծում բոլորիս հասկանալի է ու եթե մենք այսօր մտածում ենք այս զիջումները անելով խնդիրը կկարգավորվի ու այսպես պատրաստում ենք բարի դրացիական հարաբերությունների Թուրքիայի ու Ադրբեջանի հետ, այս տարբերակը բացառված է պատմությամբ, մեր պատմությամբ ու պատմությունը միշտ մեզ սովորեցրել է, որ Թուրքի սատկածն լավ է, միայն։ Եվ այս տեմպերով եթե շարունակենք, վաղը Թուրքիան կամ Ադրբեջանը կսանձազերծեն հերթական պատերազմը, որի նպատակը կլինի Սյունիքը։ Մենք այսօր պահանջում ենք իշխանափոխություն ոչ թե
իշխանության գալու համար այդ նպատակը ընդհանրապես չենք հետապնդում, այլ պայմանագիրը փորձելու, վերանայելու պայմանագրի որոշ կետեր, սկսված տարածքային առումով, վերջացրած, եթե տարածքային զիջումներ են լինելու, այս զիջումների ժամկետների առումով։ Դրա հնարավորությունը տեսնում եք։ Իշխանության Նիկոլ Փաշինյանի հրաժարականի դեպքում տեսնում ենք կապված Ռուսաստանի դիրքորոշման հետ, այսինքն եթե ռուսական կողմը վստահի տեղի իշխանություններին, որի մասին բազմիցս խոսեցին, կարծում եմ մեր շատ հայրենակիցներ նույնպես այս պահին չեն վստահում Նիկոլ Փաշինյանին, սրա մինիմալ ապացույցը, որ բանակում էլ տարաձայնություններ կան պատերազմի ընթացքի, պատերազմի այս պահի դրությամբ ասենք ավարտի հետ կապված, հա, ու եթե իշխանությունը կազմվի ժողովրդի համազգային պահանջով, հա, ինչ որ ժամանակավոր կառավարություն, իշխանություն, ում կուզի ժողովուրդը էական չի, որը Ռուսաստանին կդիմի որպես բարեկամ երկրի, խնդրելով, որ միջամտի շրջանների հարցով որոշակի հոգուտ մեծ լուծումների, մեր պատկերացմամբ հնարավոր է բանակցել Ռուսաստանի հետ, բայց այս պայմանի մասին խոսում են անգամ ռուսական տարբեր լրատվամիջոցներ, որ վստահություն չկա հանդեպ Նիկոլ Փաշինյանի, իր վարած քաղաքական կուրսի եւ այլն եւ այլն։ Այս ընթացքում անընդհատ հենց Նիկոլ Փաշինյանի շուրթերից, Սարայիկ Հարությունյանի շուրթերից հնչել են դավաճանների եւ դասալիքների մասին։ Ինչ էին անում ձեր զորքում, եթե դավաճան էիք տեսնում կամ իմանում եք այդ անձը դավաճան է, եթե նման մարդիկ եղել են, երևացել են ձեր տարածքում։ Դրա մասին խոսել են շատերը, ես ինձ չեմ վերապահի գնահատականներ տալ, անձամբ դավաճանների չեմ տեսել։ Կխուսափեմ նաև գնահատական տալ բանակի որոշակի խնդիրների աշխարհազորի հետ կապված տեղափոխման, տեխնիկական անվտանգության, հրամկազմի բավականաչափ պատրաստված ու վճռական լինելու վերաբերյալ, բայց խնդիրներ եղել են ու հրամանատարության գուցե նաև աշխարհազորը Երևանից Արցախ ճանապարհելու կամ ուղարկելու ընթացքում տեխնիկական շատ բաց տողումներ են եղել, որոնց հետևանքները տղաների կորուստն է, զոհերն են։ Այս բանը այսքանը, մնացածը կարծում եմ մեր բարձրաստիճան սպաները, հրամկազմը ժամանակին իր օբյեկտիվ գնահատականը կտա, վերլուծություն կլինի, ինչպես ասում է Նիկոլ Փաշինյանը, պարոն վարչապետը մեր, անկախ ամեն ինչից բոլորը պիտի պատասխան տան։ Ամենքը իր բաց թողումի ու սխալի մասով։ Մեր վաշտի մասով, մեր կազմակերպվածության առումով մարզումների հաշվին ապրիլյան պատերազմից սկսած մեր վաշտերը մարզվել են, Պաշտպանության նախարարությունը մեզ տրամադրել է նաև հանդերձանք, որի կարիքը մենք չունենք, որովհետև պատրաստում ենք հանդերձանքի առումով, մեզ զինել են մի քանի օր, եթե կհիշեք, պատերազմի սկզբում խոսվում էր, որ սնունդ չկա եւ այլն, իրականում ամեն ինչ շատ մեծ պաշարներով եղել է, խնդիրը եղել է ռմբակոծությունը, հրետակոծությունը, անօթաչու թռչող սարքերը, կամիկադզեները, որոնք թիրախավորում էին ցանկացած մեքենա 2-3 մարդուց ավել, նաև զուտ զինվորների, հա։ Հրետակոծության, ռմբակոծության պայմաններում բնականաբար սնունդը կարևոր չի, սրա հետ կապված պետք չէր աղմուկ բարձրացնել, որ չկա պատերազմում սովածել ենք, մնում ծարավել, դա նորմալ է։ Ոչ ոքի չեմ ուզում թիրախավորել, բայց քարոզչական առումով նաև ինքներդ էլ երևի տեսել եք ուժային կառույցների դիմում բողոքը հանրությանը, ազգին, ժողովրդին, որի մեղավորը կարծում եմ ոչ դուք եք, ոչ աշխարհազորն է, ոչ էլ կամավորը կամ, չգիտեմ, սփյուռքահայը։ Ուժային կառույցի ներկայացուցիչը գտնվելով առաջնագծում քաչ պիտի գիտակցի, որտեղ է գտնվում։ Առավել ևս չպիտի թշնամու բերանը լեզու դրվեր։ Ժողովրդի մեջ էլ պետք չէր այդ խոչապը կամ մոտեցումը տարածել։
մինչև վերջ մեր թիկունքը ամուր կանգնած ա եղել բանակի մեջքին, այն առումով, որ կամավորական սկզբունքով, բարեգործության սկզբունքով, նվիրատվության սկզբունքով, ով ինչ կարողացել է արել է բանակի համար։ Շատ խնդիրներ պետք է լուծված լինեին մինչև պատերազմը։ Հանդերձանք, զենք, զինամթերք եւ այլն։ Այս խնդիրների մասով կարծում եմ բանակի հրամանատարությունը կամ առաջիկա եկող իշխանությունը գնահատական կտա եւ բոլորը պատասխանատվություն կկրեն։